Acum fac o piano armen, o vanisiană cărchim bârnele în Moscvaii ceanapare. Տղաները բացի գումար աշխատելուց նրանք չեն մոռանում, որ կարելի է կյանքը վայելել և անցկացնել լավ ժամանակ։ Չեն մոռանում նաև նկարահանել իրենց TikTok-յան հետաքրքիր վիդեոհոլովակները։ Տղաները կարծես թե Մոսկվան ավելի շատ են սիրում։ Երևանը Երևան, բայց դե Մոսկվան էլ ուրիշ է, ոնց կարող են հետ մնալ ընդդեմ կյանքից ու խրախճանքներից։